այլ հայացք Ադրբեջանի շարունակվող ռազմականացմանը։ 2023 թվականի սեպտեմբերյան ագրեսիայից եւ Լեռնային Ղարաբաղի ամբողջական հայաթափումից հետո պաշտոնական Բաքուն հայտարարեց, թե Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը համարում է վերջնականապես լուծված եւ որևէ տարածքային հավակնություն չունի Հայաստանի նկատմամբ։ Չնայած խաղաղության հասնելու հանձնառության մասին Բաքվից հնչող հավաստիացումներին, Ադրբեջանի գործողությունները եւ ամենաբարձր մակարդակով հնչող հռետորաբանությունը վկայում են, որ այդ երկիրը շարունակում է ռազմականացման քաղաքականությունը, ինչն անմիջական սպառնալիք ներկներ է ստեղծում Հայաստանի համար։ Անդրադառնանք մի քանի վտանգավոր միտումների։ 5-րդ անգամ ընտրվելով Ադրբեջանի նախագահի պաշտոնում Իլհամ Ալիևն իր երթմնակալության արարողության ելույթի մի զգալի մասը նվիրել էր հենց ռազմական թեմային։ Նրա խոսքով 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանը շարունակել է ռազմական կարողությունների զարգացումը, հատուկ նշանակության ջոկատների թիվն ավելացել է մի քանի անգամ, իսկ 2021 թվականից ստեղծվել են կոմանդոս ստորաբաժանումները, որոնց զինծառայողները ռազմական պատրաստություն են անցնում Թուրքիայում։ Ավելին, զինված ուժերի հետագա հզորացումը շարունակելու է մնալ Բաքվի հիմնական առաջնահերթություններից մեկը։ Այս առումով հատկանշական է Թուրքիայի գործուն աջակցությունը Ադրբեջանի զինված ուժերի բարեփոխման գործընթացում։ Ադրբեջանական բանակում թուրք հրամանատարների եւ հրահանգիչների ներկայության, Թուրքիայում ադրբեջանցի զինծառայողների կրթության եւ համատեղ զորավարժությունների միջոցով ադրբեջանական բանակը, ըստ Ալիևի, արդեն լիարժեքորեն անցել է թուրքական մոդելի։ Ադրբեջանի ռազմականացման համատեքստում ուշագրավ են Հայաստանին ուղված ուժի կիրառման սպառնալիքները։ Ալիևի ելույթները հարուստ են հակահայկական ձևակերպումներով, ատելության խոսքով, դրանց շրջանակում Հայաստանը շարունակում է ներկայացվել որպես պոտենցիալ սպառնալիք, իսկ հայկական կողմի իր դիմադրողականության վերականգնման ուղված քայլերը մեկնաբանվում են որպես ռևանշիզմի փորձ։ Ավելին, Բաքուն իրեն իրավունք է վերապահում անգամ հարվածել ցանկացած թիրախի, եթե իր կարծիքով դա սպառնալիք ներկայացնի Ադրբեջանի համար։ Ադրբեջանի ղեկավարության այս հրապարակային սպառնալիքներն ուղեկցվում են նաև Հայաստանի նկատմամբ տարածքային հավակնություններով։ 2022 թվականից Բաքուն ակտիվացրել է այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի նարատիվը։ Ստեղծվել է անգամ նույնանուն կազմակերպություն, որը ֆինանսավորվում եւ ցուցումներ է ստանում ուղիղ Ադրբեջանի նախագահականից, փորձելով կեղծել պատմական իրողությունները եւ Հայաստանի տարբեր շրջաններ, անգամ մայրաքաղաք Երևանը ներկայացնել ադրբեջանական։ Այս ցավալապաշտական տրամաբանության մեջ է տեղավորվում նաև այն, որ Բաքուն շարունակում է Հայաստանի ինքնիշխան տարածքի որոշ հատվածների օկուպացիան շուրջ 200 քառակուսի կիլոմետր ընդհանուր մակերեսով։ Ադրբեջանական կողմի համար այդ ռազմավարական բարձունքների նկատմամբ վերահսկողությունն ունի բավական մեծ կարևորություն, քանի որ մի կողմից դա հնարավորություն է տալիս դիտարկել Հայաստանի տարածքի խորքը, մյուս կողմից հայկական կողմին զրկում է ադրբեջանական ուժերի տեղաշարժին հետևելու հնարավորությունից։ Ադրբեջանի շարունակվող ռազմականացման մյուս կարևոր ցուցիչը բյուջետային հատկացումներն են։ Ադրբեջանը 2020 թվականից հետո ևս շարունակել է ավելացնել պաշտպանության եւ ազգային անվտանգության ոլորտների հատկացումները։ 2024 թվականի ռազմական բյուջեն կազմում է 3.8 միլիարդ դոլար, ինչն այդ երկրի ընդհանուր բյուջեի ծախսերի 17.7%-ն է։ Բաքուն շարունակում է նաև զինվել։ Բաց աղբյուրների համաձայն ադրբեջանական ռազմատրանսպորտային ինքնաթիռների թռիչքները Իսրայել, Թուրքիա, Սերբիա եւ Բուլղարիա հաճախակի են դարձել, իսկ տեղափոխվող բեռներն ամենայն հավանականությամբ հենց ռազմական նշանակություն ունեն։ Ադրբեջանի վերջին հրապարակային գործարքներից է Իսրայելից հակաօդային պաշտպանության Բարակ M-X համակարգերի ձեռքբերումը։ Գործարքի արժեքը գնահատվում է 1.2 միլիարդ դոլար։ Իսրայելից ադրբեջանական կողմը պատրաստվում է ձեռքբերել նաև 2 դիտարկող արբանյակ։ Բաքուն Թուրքիայից ստացել է ակինչի տեսակի նոր հարվածային ATS-ներ, որոնք արդեն ներդրվել են զինված ուժերում։ Ակտիվորեն շրջանառվում են լուրեր Պակիստանից նոր կործանիչների ձեռքբերման պայմանավորվածության մասին ընդհանուր 1.6 միլիարդ դոլար արժողությամբ։ Հաշվի առնելով այս ամենը, առնվազն հարցեր են առաջանում. Ինչու է ադրբեջանական կողմը շարունակում զինվել նման տեմպերով եւ ո՞նց է պատրաստվում օգտագործել այդ զենքերը։ Ադրբեջանի ռազմականացման մեկ այլ ցուցիչ են հաճախակի դարձած զորավարժությունները։ 2023 թվականի սեպտեմբերից հետո Ադրբեջանը լայն թափով շարունակում է զորքերի տարբեր տեսակների վարժանքները, գործնական պարապմունքներն ու տարբեր հավաքները։ Ադրբեջանական կողմի պաշտոնական հաղորդագրությունների վերլուծությունը ցույց է տալիս, որ հատուկ ուշադրություն է դարձվում բարձր լեռնային գոտիներում, բարդ եղանակային պայմաններում մարտերի վարմանը, բարձունքների գravelman եւ հարցակողական գործողությունների խաղարկմանը։
Ադրբեջանը շարունակելով իր միլիտարիզացիայի քաղաքականությունը բավական կոշտ է արձագանքում Հայաստանի կողմից իր դիմադրողականության բարձրացմանն ուղղված քայլերին։ Վերջին շրջանում պաշտոնական Երևանը զգալի հաջողություններ է արձանագրել անվտանգության ոլորտում գործընկերային կապերի դիվերսիֆիկացման հարցում, ինչը արտահայտվում է ռազմական նոր մատակարարների հայտ գալով, ռազմական գործակցության նոր ուղղությունների բացահայտմամբ և համատեղ ծրագրերի իրականացմամբ։ Այս ամենը նպատակ ունի մեղմել Ադրբեջանի և Հայաստանի միջև խախտված ուժային հավասարակշռությունը, այդ կերպ նպաստելով տարածաշրջանում անվտանգության և կայունության ապահովմանը։ Այլ կերպ ասած, Բաքվին զրկել ուժային հարկադրանքի լծակից, ստիպելով վերադառնալ կառուցողական դաշտ։ Ադրբեջանական կողմը, սակայն, ամեն կերպ փորձում է ճնշում գործադրել Հայաստանի գործընկերների նկատմամբ, նրանց մեղադրելով անգամ տարածաշրջանային նոր պատերազմ հրահրելու համար։ Այս առումով բավական կարևոր է պաշտոնական Երևանի միանշանակ դիրքորոշումը։ Հայաստանը ճանաչում է բոլոր հարևանների տարածքային ամբողջականությունը և պաշտպանական կարողությունների զարգացումն ուղված չէ որևէ երկրի դեմ։ Զինված ուժերի բարեփոխման և զարգացման նպատակը միայն ու միայն Հայաստանի լեգիտիմ ինքնիշխան միջազգային հանրության կողմից ճանաչված տարածքը, սահմանները, տարածքային ամբողջականությունն ու անկախությունը պաշտպանելն է։